Ուրեմն այսօր սիրեներ մենք մի խոսենք առաջնահերթություններու մասին։ Այնինչ որ գցանե մարդ սիրեներ, եւ նույնը գհնցե։ Եվ այդ իմանալու համար մենք գարիկ ունենք մեր ցանկի մեջ։ Մարաբանդ ինչպես ցիցեզի այս նոր դարվան սեմին, դագավին մենք 4 հունվարն ենք, այսինքն դարին նոր մտածենք 4 օրը։ Մենք կարիք ունենք առաջնահերթությունները գազմագերբել մեր ցանկի մեջ։ Եթե գուզեք, մենք կարող ենք զայն գոչել նաև առաջնահերթություններու պայքարը, որովհետև մեր ցանկի մեջ պայքար մգա առաջնահերթություններու։ Որն է առաջնահերթը մեր ցանկի մեջ։ Մեր ցանկի մեջ ամեն ինչը առաջնահերթ է, բայց այդ առաջնահերթությունները, գիտեք, գա մեկը կարևոր, գա մեկը ավելի կարևոր։ Գան մեր մեջ սիրեներ մարդիկ, լան հոգևորական կամ աշխարական, որ մենք ազատ ժամանակ այլևս չունենք։ Եվ այսպիսիներու համար, որոնք իրենց ժամանակը շատ խիտ է, սահմանապակ է, եւ կգարձեն, որ ժամանակ չունին մեկ այլ բանի կամ մի քանի բան իրարու հետ ընելու, այդ ժամանակը չկա։ Այսպիսիներու համար է, որ իրենք պետք ունին այդ ամեն հարցերը կարգավորել եւ ընդրել, որն է առաջնահերթը, շատ կարեւոր, իսկ որը կարեւոր չէ եւ կարող է հետացկվել։ Ես կուզեմ ցեզի մի քանի օրինակներ դամ, որպեսզի դուք հասկնաք, թե ես ինչ նկատի ունիմ այս առաջնահերթություններու մասին խոսելով, եւ որպեսզի դուք միայն չգարձեք, որ դերայրը հիմա պիտի անդրադառնա միայն հոգևոր հարցերուն, միայն Աստված, միայն Եկեղեցի, միայն Քրիստոս, աշխարհի հետ գործ չունի, եւ այլն ոչ։ Ենթադրենք մայրը, եւ մարավանդ այս խնդիրը գա Եվրոպայի մեջ, մայրը, որ գաշխատի, որովհետև պետք է աշխատի, որպեսի պարվո կյանքը ապահով է, իր ամուսինը գաշխատի, նաև ինքը գաշխատի, եւ անշուշտ է հաջողություններ ձեռք բերավ, դրամբ շահեցավ, բնակարան, մեծ բնակարան գրցանարնել եւ մեծ հաջողություններ գրցանել, բայց հետո բահմը գուկա։ Եվ այդ մայրը գտեսնե, որ ինքը պետք եղածին չապ ժամանակ չդրամատրեց իր երեխաներու, կամ ժամանակ չդվավ իր հոգևոր ցանկին, եկեղեցական ցանկին։ Այստեղ այս կինը խորքի մեջ սխալ բամը չէ երած։ Աստվածավախ կինն է, աշխատող կին է, լավ մայր է, սակայն երեխաները լավ ստաստիրակված դուրս չեկան։ Եվ կամ բավարարաչափ լավ չտաստիրակվեցան։ Այսպիսի մայրեր այսօր մենք շատ կհանդիպենք սիրեներ, այստեղ արևմուտքի մեջ, որոնք շատ զղջացած են այդ իրենց առաջին դարիներու համար, եւ որ երեխաներու հետ պետք է պարապեին, առաջնահերթությունը մայրը պետք էր դար իր զավակներուն, ոչ թե քորձին, որբեսի առաջին 10 դարին երեխաները լավ գարչած ըլան Աստուծո եւ պարոյական ցանկին։ Եվ այս ավելի կարևոր էր, քան իր գործի երթալը, իր փող աշխատիլը, իր դուներ սարքելը եւ այլն եւ այլն։ Եվ կամ ավելի կարևոր էր, քան իր փարոյական ցանկը, դիրքը, դեղը, անունը միջավայրի մեջ։ Այսօր այլևս ուշ է այդպիսի մորմը, ինչու, որովհետև այլևս չի կրնար ուղղել իր սխալը։ Շատ անցավ ժամանակ։ Գրնա այդ սխալը ուղվի միայն մեկ ձևով, եւ որ Աստված շնորհն է, որ այդ փոխվի, կամ երբ որ հրաշք մոպադահի։ Դեսնեք, ինչքան կարևոր են առաջնահերթությունները մեր ցանկի մեջ, մեր բարոյական, մարդկային, հոգևոր բոլոր ոլորտներու մեջ առաջնահերթությունները շատ կարևոր են։
Gam mek ayr mart mı? Vor şat spavvadze ir gorzi meç, zamanak chuni, şat pog gşahi, yev ir pogi dasanorten avelinal gırnadal, ahkat nerun, yegeetsin, chevkider garikavor nerun yev aylan. Sagayn zamanak chuni agotelu. Zamanak chuni yegeetsi ertalu. Gam avedaran gartalu. Pargatsove. Usahade, Histe, Heratsav, Ir Zavakneren, Okebes, Oke Panoren, Heratsav, Heratsav Ir Gnochmen, Yev Mikani Dariner Yetk, Ir Ndanegan Garuitse, Tsntsvetsav, Yev Ayleves Anugelie, Khntire, Sanayev Arashnahertutyunneru, Garkavorman, Hedevankneren megne vor gerna unenal mart. Ait mart pamă cerener, sxal pamă chuner. Sagain ir keras pavazutyuna ir kordzin, ir fabrikin, ir hastadutyan, chem gider inch ais bolore inchi hashvin yegav. Yegav arachin hertin astso hashvin, vor inki inch vor astsun e, chdvav astutsov. Yev inch vor ndanikin e, chdvav ndanikin. Եվ գործընծուց ամեն ինչ եւ այս ընդանեգան գարույցը փլուզվեցավ։ Գսե որ ես կաշխատեի իմ երեխաներուս համար, ես կաշխատեի եկեղեցու համար, որբեսի ողորմություն ունեմ, դասանորդ տամ, որբեսի երեխաներս լավ ավակա ունենան, որբեսի ես կինս գոհացնեմ իր բոլոր նյութական գարիքներով եւ այլն։ Բայց մեծ խնդիր ստեղծվեցավ դունին մեջ եւ այդ դուն ինչպեսի փլուզվեցավ եւ այս ինչ են հարաճ գուկա, գուկա առաջնահերթություններու գարկավորման հետևանք են, ինքը չկարողացավ այդ ժամանակները գարկավորել, չկարողացավ բաժնել ժամանակը գործին, գնոջ, երեխաներուն, դանը, աստուծո, եւ հավատացեք, որ երբեմն այս առաջնահերթություններու խնդիրը սիրեներ շատ ավելի բարդ կրնալալ։ Գրնա մեկը, որ շատ կաճաբար է, արակ որոշումներ գարնե, գրնա այնպիսի արգացմ ունենալ, որ անտամալույց նստի դանը մեջ։ Ինչ պատճարով գիտեք, ռոբեներու պատճարով։ Ռոբեներ, որոնց մեջ շատ աջաբարանոք է, եւ այդ ռոբեները կհաշվե եւ գուզե մեկ ռոբե առաջ կամ ճիշտ ռոբեին ամեն ինչը կարգավոր է, որովհետեւ շատ մեծ արագությամբ կընթանար եւ անոր համար ակսիդենտ մգունենա եւ գործընցնե իր առողջությունը, իր ֆիզիկականը, եթե չսենք գործընցնե իր կյանքը, եւ այսպեսի մարդ, եթե գարկավորեր իր կյանքը, իր ժամանակները, ինքը այս արգածը ակսիդենտ մի չուներ, ամեն ինչի ժամանակին եթե էներ, ժամանակեն առաջ, գարկավորեր առաջնահերթությունները, այսպեսի վիճակի մի պիտի չհասներ, որը պատճառ պիտի լար, կամ պատճառ եղավ, ուրեմն գործընցնե իր ֆիզիկա։ Երբեմն սիրեներ այս առաջնահերթություններու չգարգավորված վիճակը գրնա նաև գայթակղություն լալ ուրիշին, եւ սա կբադահի մեր հոգևոր կյանքի մեջ, մեր հոգևորականաց դասի մեջ մանավանդ։ Երբեմն մենք այնքան սպահված կլանք մանր մունր բաներով, եւ հաջախ այդ ռոբեներուն մենք կանցնինք արյունահոս գնոճմը արջևեն եւ չենք տեսներսինք, եւ Քրիստոսի նման չվարվինք այդ արյունահոս կամ այդ անտամալույց կամ այս կամ այն խնդիր ունեցող որևէ մեկ հավատացյալի է, եւ հաջախ մեր սպահումները մանր մունր բաներ։ Օրինակ, գարկ մի եկեղեցիներ
այդքան աղ գործնեն, որ ժամանակ չեն ունենար որևէ մեկ մարդու հոգևոր հիվանդությունը լսելու կամ հոգևոր հարցը լսելու եւ այդ հարցին պատասխան տալու։ Եվ սա գվադահի բոլորիս հետ։ Երբեմն Աստված մեր բազմասպահության մեջ էներ մեգը գողրգե մեզի, բայց մենք այդ մեգը չենք ալ նկատեր։ Այլևս չսեմ այն հոգևորականներու մասին, որոնք դիտմամբ չեն նկատեր, պարզապես արտակնեն գտադեն, ժամանակ դրամատրեն ասոր կամ չդրամատրեն անոր։ Ինչու սա դեղի գունենա մեր գյանքի մեջ, որովհետև մենք առաջնահերթությունները մեր գյանքի մեջ կարգավորած չունիք, արդուն չենք, արդուն չենք կազմագերբելու մեր պրոգրամը և առաջնահերթությունները մեր գյանքի մեջ, կամ բաներ կարևոր հաղորդելու մասին չէ խոսքը, բայց կամ մանր մունրներ, որոնք կարևոր են, բայց կամ բաներ, որոնք առավել ևս կարևոր են։ Ուրեմն առաջնահերթություններու այս հարցը բշոտ հարց մնե։ Եվ բոլորս սիրեիներ անխդիր, ով ալելանք, ինչ պաշտոնի մեջ լանք, ինչ դիրքի մեջ լանք, բարձ հավատացյալ, բարձ աստիճան, քաղաքականությամբ սպաո, բոլորս ունինք այս խնդիրը և գարիք ունինք այս առաջնահերթությունները կարգավորելու, որովհետև յանքը շատ կարճ է։ Յանքի այս 50 տարիները, 60 տարիները շատ կարճ են, և եթե մենք հանգարց ուշարանք այդ առաջնահերթությունները կարգավորելու, այնադեն ուշ կլա, որովհետև ժամանակը շատ արագ կանցնի, այն ժամը, որ կանցնի, գերտա, այդ ժամը ել չի կար։ Եվ մեզ, որպես, մենք որպես հոգևոր մարդիկ, մենք պետք է ժամանակը շահագործենք, շահինք ժամանակեն ինչքան որ կարելի է, որպեսի մեծ օգուտով դուրս գանք, և որպեսի մեծ օգուտով դուրս գանք, մենք պետք է մեր ժամանակը կազմագերբենք և մանրամասնորեն նայինք ժամանակին, որպեսի հանգարց դատարկ ժամանակ չանցնենք։ Այս առաջնահերթություններու մասին խոսելով, մենք կարիք ունենք նայելու գադարելակույնին, որ է մեր Տերը Հիսուս Քրիստոս։ Մեր Տերը Հիսուս Քրիստոս իր այդքան բազմասպահության մեջ, ինքնալ իր գյանքի մեջ երկրավոր առաջնահերթություններ ուներ, գային կարևոր բաներ, գային առավել կարևոր բաներ։ Մեր Տերը պատրաստ էր նույնիսկ նավու մեջ բարգելու կես ժամը, որպեսի կարողանա ինքը իր ամբողջ օրվան ընթացքը որպես մարդ անշուշտ, որպեսի կարողանար ինքը այդ երկրորդ օրվա առաքելությունը ամբողջությամբ կատարեր։ Եվ արմ համար գարիք ուներ որպես մարդ բարգելու, և այդ կես ժամը նավուն մեջ կբարգեր, այնպիսի դեղմը, որտեղ այլևս մարդ չկա, որ իր գարիք ունի։ Ժամանակը շատ խիտ էր։ Օրինակի համար առաջնահերթություններեն մեկը մեր տիրոջ կյանքի մեջ խաչն էր։ Խաչը առաջնահերթություն մներ, որը ցավալի առաջնահերթություն մներ, բայց ինքը անոր համար եկած էր, և այդ խաչի առաջնահերթությունը միշտ իր աչքին առջևն էր, որ ինքը եկած է խաչի համար, և դա երբեք իր առաջնահերթություններու մեջ են դուրս չանեց։ Նույնիսկ եթե աշակերտները այնքան գարչած են իրմով, և գսեն դեր մի մերմիր, չենք ուզեր խաչվիս, չենք ուզեր այս բոլորը քեզի պատահի, ձեզ մի կայտակեցնեք, ես ձեզ պիտի չհաջողանամ, ես գիտեմ ինչու եկած եմ։ Ուրեմն ինչպես կարգավորենք մեր ժամանակը, ինչը կարևոր է, ինչը կարևորագույնն է, սա սիրեիներ ինչպեսի բշոտ հարց մնե
մեր բոլորի ցանկի մեջ, բոլոր մարդոց ցանկի մեջ, բայց սա ամենաշատ հարցն է, մասնավորապես մեր քրիստոնյաներու ցանկի մեջ, հավատացյալներու ցանկի մեջ եւ ինչպես մասնավորապես հոգեորականներու ցանկի մեջ։ Եվ ես գիտեմ, մեզ լսող հոգեորականներ կան եւ ուրախ պիտի լինեմ, որ այս առաջնահերթություններու մասին խոսելով իրենք կարողանան դեգուս անարժանես փոքր օգուտ մտքալեն, կոնե խոսքը վերածենք ցանկի։ Նույնիսկ մեր ծառայական դաշտի մեջ կան ծառայություններ, որոնք կարևոր են, բայց կան ծառայություններ, որոնք կարևորագույն են։ Նույնիսկ ծառայության մեջ գա թերմը, գա բաշտոմը, գա ծառայությունը առավել կարևոր է, քան մեկ ուրիշ ծառայությունը։ Գրնաս տուն, ամբողջ կյանքդ որպես հոգևորական դրամատրես որոշ բանիմը, որոշ ծառայությամը, որը կարևոր է, բայց այդ ծառայության մեջ գա ավելի կարևոր։ Օրինակի համար, դու գրնաս ամենարդու ժամերկություններն էլ արավոտյան, երեկոյան, 9-րդ ժամու, 6-րդ ժամու եւ այլն, այդ դու կարևոր են, բայց կա կարևորագույն խոսքի մատակարարումը, մարդոց հոգեբես, հոգևորաբես աստիրագելը, աջեցնել եկեցվո մեջ։ Գա հիվանդներու այցելությունը, գա բանդարգյալներու այցելությունը եւ այլ ծառայություններ, որոնք գրնան նույնպես կարևորը լալ եւ գրնան առավել կարևորը լալ։ Նշանավոր պատմություն մը գա սիրեիներ, թրվակ մը գա մեր տիրոջ կյանքի մեջ։ Մենք այդ մասին խոսած ենք, այդ ավետարանական հատվածի մասին, բայց ես անոր մեջ տեսա այսպես այս առաջնահերթություններու հարցը, որոն անցեր անգամ եւ որ խոսեցանք, մենք չանդրադարձանք, այս չտեսա ես ինչ կարգավորմամբ ընդացած է հարցը։ Գիտեք, չէ՞, Քրիստոս ղրգած էր իր աշակերտները երկու-երկու եւ կացած էին քարոզելու, բժշկություններ ընելու, թևեր հանելու եւ այլն։ Եսե վերադարձան, եկան շատ ուրախացած, որովհետև իրենց իշխանություն տված էր թևեր հանելու, բժշկություններ ընելու եւ այլն։ Եվ իրենք ուրախ զվարթ եկան եւ սկսան պատմել Քրիստոսին, ինչեր որ ըրին, ինչ քարոզեցին, ինչ բժշկություններ ըրին, ինչ հրաշքներ ըրին։ Եվ գսե իրեն պատմեցին ամեն ինչի մասին, ինչ որ ըրին։ Դեսեք Քրիստոս ինչ հրավ։ Լսավ, եկեք առանցին դեղ մի երդա։ Իրենց առավ եւ առանցին դեղ մկացի։ Լսավ, իրենց հանգստացեք կիչմը։ Դեր, ուրեմն, հանգիստնալ գուծրագրիտ մեջ է, հանգիստնալ առաջնահերթություններու մեջ է, անշուշտ։ Ինչու իրենց սա, որ քիչմը հանգստանան, ինչու առանցնացան, որովհետև իր շուրջը այդքան մարդիկ կային եւ հələ ուրիշ մարդիկ էլ կային, այսինքն խճողված տրաֆիկ վիճակ մներ, որ աշակերտներուն հետ ինքը պիտի չկարողանան հանգիստ խոսիլ, հանգիստ լսել այն, ինչ որ ըրին։ Գսե նույնիսկ ժամանակ չգար, որ հաց ուտեին Քրիստոս եւ իր աշակերտները։ Ուրեմն, Քրիստոս գետրոնացած է հանգիստի մասին, բայց նաև գետրոնացած է գերագուրի մասին, ուտելու մասին։ Դեսեք, թե Քրիստոս ինչպես կմտածե։ Ծառայութենեն եկած են, ուրախ են, դեսեք ինչի մասին կմտածե։ Ուրեմն, հետո դուրս եկան եւ տեսան, որ արդեն ժողովուրդը հավաքված է։ Եվ արդեն երեգոյան ժամներ, պետք էր իր քորձը վերջացած լալ, մարդկային հաշվով եթե առնենք, հերիք է, ամբողջ օրը ծառայեցինք ցեզի, ամբողջ օրը խոսեցանք ցեզի, հիմա երեգո եղավ, հիմա մեր հանգիստի ժամանակն է։ Եվ գսի ավետարանիչը, որ Քրիստոս տեսավ, որ ժողովուրդը առանց հովիվի հոդի մգնմանի, եւ գսի անոնց վրա շատ նեղվեցավ։
Եվ ինչը սկսավ անել, սկսավ իրենց խոսիլ, ավետարանել։ Մի քանի ժամ հետո աշակերտները գուքան եւ իրեն գսեն դեր սկսավ մուտը լալ։ Եվ այս մարդիկ պետք է երտան իրենց համար հաճարեն, պետք է ուդեն։ Եվ Քրիստոս իրենց ասավ. Դուք տվեք ուդելու։ Իսկ մենք բամջունին, որ իրենց տանք եւ այս պատմության մասին մենք խոսեցանք եւ գսե իրենց նստեցուցին, խումբ-խումբ դասավորեցին, գարկավորեցին եւ իրենց դվին ուդելու։ Ինչ են Քրիստոսի առաջնահերթությունները այս ավետարանական թրվակին մեջ։ Իր առաջնահերթությունները սպասավորներու դաստիարակությունն է, հոգևոր զարգացումն է։ Որևէ մեկ հոգևորականի առաջին բարդականությունը, առաջին ծառայությունը, ինչպես որ գիտեսնենք Քրիստոսի կյանքի մեջ, մշակներ հանել հունցքի համար։ Այսինքն, եթե հոգևորականը կամ եկեղեցվո սպասավորը ինքը եկեղեցվո մեջ այդ ծառայությամբ չսպավի գտնելու հարմարակույն տեկնածուները, որոնց մեջ Սուրբ Հոգի շնորը կա, որոնք պատրաստագամ են ծառայության, որոնք գրնան ծառայել Աստծո խոսքին եւ եկեղեցին, ուրիշ ինչ կարևոր բան կա։ Եվ Քրիստոս սա գներ, Քրիստոս ինչ հրավ։ Ընդրեց 12-ն եւ այլն, եւ այս 12-ն ղրգեց արակելությամբ 2-2, որպեսի քառոցեն, եւ հետո եւ որ եկան իրեն պատմելու, Քրիստոս գիտեր, որ դուրսը մարդ կա, իրեն սպասող կա, ամեն դեղեն եկած են։ Քրիստոս լավ գիտեր, որ այդ մարդոց մեջ գային հիվանդներ, որոնք կարիք ունեին բժշկության կամ հրաշքի, սակայն առաջնահերթությունը Քրիստոսի համար ինչ էր։ Առաջնահերթությունը Քրիստոսի համար իր 12 աշակերտներն էին, իրենց առավել ժամանակ տվավ լսելու և խոսելու իրենց հետ, որովհետև ասոնք են եկեղեցու ապագան։ Մեկը գրնա արցնել դեր, բայց ասոնք 12 են թիվը, բայց դուրսը կեզ սպասողները 5000 են չհաշված գիներն ու երեխաները։ Հաշվարկները ուրիշ են, այսպես չեն Քրիստոսի հաշվարկները։ Գա կարևոր, գա կարևորակույն, թիվը գրնա մեծը լալ, բայց փոքր թիվը առաջնահերթություն ունի, բայց դերը չընդրեց 5000-ը, այլ ընդրեց 12-ը, որոնց ղրգած էր առաքելությամբ և որոնք եկած էին իրեն պատմելու, և ինքը պետք էր իրենց հետ առանձնանար, իրենց ժամանակ տար, պետք էր հանգստանային, խոսեին և այլն։ Ինչու Քրիստոս այսպես հրավ, գիտեք, որովհետև Քրիստոս գիտեր, որ այս 12-ն առավել կարևոր են, քան 5000-ը։ Ինչու? Որովհետև այս 12-ը եկեղեցու ղեկավարները պիտի լինեն, եկեղեցու ապագան պիտի լինեն, քրիստոնեությունը դարաձողներ պիտի լինեն։ Առաջնահերթությունները կարևոր են։ Օրինակի համար, դու եթե ամուսնացած ես, դու ունիս երեխաներ ունիս, անոնք որոշ առաջնահերթություն մնեն քու կյանքիդ մեջ, անոնք քու պատասխանատվությունը դեն Աստուծո առջև։ Հետևաբար թիվը շատ կարևոր չէ, թիվը գրնա խապուսի կլար, ընդանիքը թաջախ գրնան ավելի կարևոր լար, քան դուրսի մարդիկ։ Դուն գարիք ունիս նախ ընդանիքիտ քարոզելու և ընդանիքըտ Քրիստոսին բերելու,
դա ավելի մեծ կարևորություն ունի, քան դուրսի ելես եւ մարդոց մեջ սկսես քարոզել բամը, որը դու չես կրնար ապրիլ քու ընտանիքիդ մեջ, եւ սա երբեմն կայտագություն է սիրելիներ շրջապատի համար։ Այսինքն, եւ որ ես հանդիպիմ հոգեվորականիմը, որը գխոսի բաբանողականության մասին, գխոսի երեխաներու դաստիարակության մասին, գխոսի դիգիններու եւ օրյորտներու հակ ու գաբի մասին եւ այլն, եւ ես տեսնեմ դուրսը երեցկինը կամ իր դուստրերը կամ իր երեխաները անդաստիարակ հերու հոգևոր կյանք են, հերու Քրիստոս են, խնդիրը չէ դա գրնակայտագություն առաջացնել։ Եվ միևնույնի վերաբերեր Քրիստոս, այս 12-ը ավելի կարևոր էին, քան 5000-ը, ինչու, որովհետև ասոնք են, որ պիտի շարունակեին Քրիստոսի առաքելությունը կյանքի մեջ։ Լա, երկրորդ առաջնահերթությունը եղավ Քրիստոսի համար ժողովուրդը, նախ առաքյալները, հետո ժողովուրդը։ Լավ, ժողովրդի առաջնահերթությունը ինչ էր, ժողովրդի համար ինչն էր առաջնահերթությունը։ Մեծ մասամբ, ինչպես որ մենք կգարտանք ավետարաններու մեջ, իրենց մտահոգությունը ուդել, բժշկվիլ, հրաշք դեստել։ Քրիստոս, իմանալով այս կանը, որ մեկ առաջնահերթությունը ընտրեց, ոչ մեկի երեքեն, սկսավ կարուսել, սկսավ ավետարանել, մարդիկ ուրիշ բանի համար եկած են, մարդիկ եկած են բժշկվելու, եկած են հրաշք տեսնելու, եւ լավ գլա, որ նաեւ ցրի հաց ուդեն, բայց մեր Տերը Քրիստոս, գիտնալով իրենց կարիքները, գիտնալով իրենց առաջնահերթությունները, թե ինչու եկած են, ինքը այլ առաջնահերթություններ, ինչ էր այդ առաջնահերթությունը, փոխել մարդոց գլուխները, ուղիղները, ուսուցանել, սորվեցնել, այսպես կմտածե Քրիստոս, Քրիստոսի համար ասոնք են առաջնահերթությունները, Քրիստոս չի քալեր ժողովրդի քայֆին, թե ժողովուրդը ինչ կուզե, ժողովուրդը ինչ կսպասե, ժողովրդի ակնկալիքը ինչ է, ժողովրդի առաջնահերթությունը ինչ է, Քրիստոսի համար առաջնահերթությունը Աստծո խոսքի քարոզությունն է, որովհետև եթե տուն ընտանաս ըստ ժողովրդի ցանկության եւ դրամապանության, ժողովրդը քեզի այլ դեղ պիտի տանե եւ հավանաբար քեզ տանե այնպիսի դեղմը, որ հետո դու քեզ այլ դեղ զգաս, օդար զգաս, եւ իրենց կյանքի մեջ, իրենց կյանքի հետ հարմարվիս ու իրենց կյանքին պես ապրիս։ Քրիստոս աշակերտներուն հետ նստելեն հետո եկավ ուսուցանել այս ժողովուրդը։ Քրիստոսի համար այլ ժամանակը շատ սուղ էր, սիրելիներ, սահմանված էր 33 տարի, եւ իրեն համար առաջնահերթությունը 12 աշակերտներն էին։ Եվ երբ որ ժամանակ մնաց, հավելյալ ժամանակ մնաց, ելավ դուրս, դարձյալ ուսուցանեց ժողովուրդը եւ ավարդին գերագրեց։ Մեկը գրնաս էլ դեր պայս դուրսը անտամալից մգա, դարաբող մգա, թևեն դարաբող գա, չեմ գիտեր ինչ հիվանդ կա, անոնք ավելի կարևոր են, քեզի կսպասեն հետո գնստիս աշակերտներու դեպ, ոչ, լավ, կոնե աշակերտներուն հետ առանցնալ են, եթե որ վերադարձար, կոնե առաջ այս մարդոց բժշկեիր, հարցերը լուծեիր, հետո քարոզեիր, ոչ, որև Քրիստոսի համար գլխու բժշկությունը ավելի կարևոր էր, քան մարմնի բժշկությունը։ Անտամալույծը, որ բերին Քրիստոսի առջև, ինչու բերած էին, կամ ինչ էր
այդ անտամալուզի ագնգալիկը։ Անտամալուզի ագնգալիկն էր, որ Քրիստոս բռներ ցերկենս է իրեն ելքալ է։ Եվ այս էր բոլոր ներգաներու ագնգալիկը։ Բայց Քրիստոս ամիջապես չբուժեցինք։ Ինչ ասավ իրեն։ Որդիակ ասավ, «Քու մեղքերդ քեզի ներված են»։ Ես չեմ գիտեր այդ բան անտամալույցը գնայր Քրիստոսին, հավանաբար չէր գնար շարժը, չէր գնար խոսել, եթե խոսել պիտի ասեր, «Դեր, ես ինչու համար եկել եմ քովը, դու ինձ ինչ կսես»։ Ես եկած եմ բժշկվելու, անտամալույց եմ, չես տեսներ։ Այո, տեսնեմ անտամալույց, անտամալույց։ Բայց առաջնահերթությունը ինձ համար քու մեղքերդ են։ Նախ մեղքերդ ներվիր, մաքրվիր, սրբվիր, հետո թյուրուն է, կեզի իսեմ ել մահի ջտար և դունըդ կրա։ Առաջնահերթություններ գան մեր գյանքի մեջ, սիրեիներ, նույնպես մեր հոգևոր գյանքի մեջ։ Առաջնահերթությունը ավաշխարությունն է, աղոտքն է, սխչումն է։ Ուրեմն մենք կտեսնենք այս տրվակի մեջ, որ Քրիստոսի համար առաջնահերթություններ գային, որ մեկը առավել կարևոր է, քան մույսը։ Ամեն ինչը պիտի կատարենք, մեր բոլոր ծառայությունը պիտի բերենք պետք եղած մարդոց, պետք եղած բահին ըստ առաջնահերթության։ Նույն այս գիշերը, որ այս տրվակը կպատմեմ ինձի ավետարանիչը, այդ կերագուրը դվին, ուրեմն ժողովրդին, ժողովրդը նստեցավ, կերան, հակեցան և կացին, Քրիստոս ուրիշ բան մերավ։ Եվ որ աշակերտները նավը նստեցան, կացին, Քրիստոս ինչ ըրա։ Գսե լեր բարձրացավ և սկսավ աղոթել։ Ինչու, որովհետև սա ևս առաջնահերթություն էր Քրիստոսի համար, աղոտքը։ Քրիստոս, որպես կակատնագետը օրինագին, այսին մեր օրինակն է որպես քրիստոնյաներ, ունի առաջնահերթություններ և անոնք մեզի համար կարևորագույնն են։ Եվ մենք որպես Քրիստոսի սպասավորներ, որպես Քրիստոսին հավատացողներ, մենք բարդինք նմանել Քրիստոսին։ Առաջին հերթին մշակներ հարաճացնել, մշակներ պատրաստել Աստուծո հունցքի համար, ծառաներ, սպասավորներ։ Դու բոլոր բարականերում որպես հոգևորական, որպես եպիսկոպոս, որպես կաթողիկոս հավերժ չես ապրելու։ Պիտի երթաս։ Ինչպես քեզ մի առաջվանինները եկան ու կացին, թունալ պիտի երթաս։ Բայց քո իմաստությունը այնտեղ է, որ դու առավել մտածես եկեղեցվով առաքելության շարունակմանը։ Հաջողությունը մեր սիրեիներ, մեր հաջորդներու պատրաստությունն է, այս է մեր հաջողությունը։ Մենք ինչանալ հաջողություններ ունենանք, այդ հաջողությունները այդքան կարևոր չեն, շինարարությունները չեմ գիտեր ինչ են, այդքան կարևոր չեն, ինչքան որ մենք ունենանք արժանավոր սպասավորներ, որոնք մեզ մեկ ետք պիտի շարունակեն մեր առաքելությունը։ Ուրեմն ամբողջացնելու համար մեր միտքը, որպեսզի շատ չերգարենք ու չգնանք ու չգնանք, առաջնահերթություններ գան մեր կյանքի մեջ, սիրելիներ, և այդ առաջնահերթությունները բոլորիս համար են։ Բոլորիս ժամանակը մասնավորաբար այս 21-րդ տարում այդքան խճողված է, այդքան լեցված է, որ մենք գսենք, որ ժամանակ չկա, իսկապես ժամանակ չկա։ Եթե բահմը մտածեք, թե օրը ինչպես կսկսի և ինչպես կավարտվի,
մենք կտեսնենք, որ գայծակնային արագությամբ գնաց։ Ինչու? Որովհետև մեր ժամանակը լեցնող շատ բաներ կա։ Բայց հավատացեք, որ մեծ մասը մեր ժամանակին գանցնի երթա բարապ սարապ բաներով համար։ Այսինքն, եթե բահմը միայն մենք հաշվենք, թե օրը քանի ժամ մենք կդրամատրենք Facebook-ին, Instagram-ին, չեմ գիտեր, TikTok-ին, WhatsApp-ին, ասորետ խոսելով, անորետ խոսելով և բարա բաներու մասին խոսելով, իտեսնեք, որ մեր օրվա քանի ժամը բարապ տեղ կընթանա և մենք կմոռնանք ուրիշ առաջնահերթություններ մեր կյանքի մեջ։ Օրինակի համար, ես չեմ գրնար ընդունիլ մեկ և որ գսե, որ և որ հարցնեմ դեր այր եկեղեցի, որ ինչու եկեղեցի չես կար, ասե դեր այր դե ամբողջ շաբաթը աշխատում եմ, ազիվ մնում այնց համար ես շաբաթ կիրակին, երեխաներին ես պետքա, էն պետքա, պետքա շուգա անեմ, պետքա ես անեմ, էն անեմ, ժամանակ չի լինում, ամեն ինչի համար ժամանակ լինում է, բայց Աստուծո համար ժամանակ չի լինում, աղոտքի համար ժամանակ չկա, բադարակի համար ժամանակ չկա, ավետարան գարտալու համար ժամանակ չկա, կարոզ լսելու համար ժամանակ չկա, ուրեմն, դուն այլևս Աստված և Աստուծո խոսքը կու առաջնահերթություններեն դուրս հանած ես։ Քեզի համար ամեն ինչը առաջնային է, բացի Աստված։ Եվ այսպիսին այլևս իրավունք չունի ասելու, որ ինքը քրիստոնյա է, ինքը աստվածաբաշտ է, ինքը չեմ գիտեր ինչ է, ոչ, առաջնություններ կա։ Ինչ գսե Քրիստոս, գսե նախ խնդրեցեք Աստուծո արքայությունը և ամեն ինչը պիտի դրվի ձեզի։ Ամեն ինչն էլ կարևոր է, ուտելը, խմելը, երեխաներու դպրոցը, քորձը, դասանորդը, ծառայությունը, չէ, այս ամենը կարևոր են, բայց նախ առաջին խնդրե Աստուծո արքայությունը և ամեն ինչը պիտի դրվի քեզի։ Այս մույսերն էլ կարևոր են, առանց պիտի դրվին քեզի։ Եվ այսօրվա հարցը, որ ինքսին կհղե մեզի սիրեին էր, Աստված առաջնային է մեր կյանքի մեջ, դե ամենը վերջին է։ Դա ես չեմ գրնար պատասխանել ձեր փոխարեն, դա ամեն մեկը ինքը գրնա որոշել և ինքը գրնա իմանալ, դե Աստված մեզ համար որ առաջնահերթության մեջն է, եթե առնենք մեկեն դասը, Աստված որ մեկն է, առաջինն է, կամ դասն է, կամ դասի մեջ ալ չէ։ Այսքան այսօրվա համար սիրեիներ, գուսան, որ սա ձեզ օգտեց, որ դուք մտածեք ձեր առաջնահերթություններու մասին և որոշեք։ Ամեն ինչը առաջնահերթություն է, բայց Աստված պետք է առաջինը։ Գաշ դատարեմ ետք, փորձեմ ձեր կոմենտները առնեմ և տեսնեմ, թե ինչ հասկացաք։